գեղորդությամբ Հայաստանի ագրողներ վերնատուրմիության նախարարը։ Ինչ ակնկալի խովեք մասնակցում ես հայեն էքսպուրկ համաժողովին և այդ համայկական խորհրդի ձևավորումը ինչ կտա, օրինակ, վերացահայությանը։ Ես չգիտեմ, խորհրդի ձևավորումը դա նախ մնաց ծրագիր, կարծում եմ, որ դա կարծես թե այս անգամ չեղավ։ Ես չեմ կարծում, որ ինչ-որ խորհրդով կարելի է լուծել համաշխարհային հայկական գերխնդիրները։ Իմ կարծիքով սա համայնքային և առաջին հերթին Հայաստանի Հանրապետության ղեկավարության խնդիր է, միավորելու հայ ազգի ներուժը, հիմի բերելու գերխնդիրը պետք է անի Հայաստանի Հանրապետությունը, ինչի որ փորձում է դեռ այս համագումարներով, հանդիպումներով և այլն ուղիներ է մշակում, փորձում է գտնել այն օպտիմալը, ոսկե միջինը, որով հնարավոր լինի և բարելավել Հայաստանը տնտեսապես և ազգի ներուժը միավորել և կարողանալ առաջիկա տարիներին ապահովել միգրացիոն պրոցեսների ընթացքում, Հայաստանի շենացում, ժողովրդի վերադարձ դեպի Հայաստան, հազար ու մի խնդիրներ, որոնք բոլորն էլ իհարկե գերխնդիր են ու շատ հրատապ են ու լուծման կարող։ Լավ, ինչպես է գնահատում վերջին շրջանում հայ-վրացական հարաբերությունները, հաշվի առնելով են հանգամանքը, որ Վրաստանը ու նախաձեռնած ՆԱՏՕ-ի զորավարժությանը վերջի պահին Հայաստանը չմասնակցեց։ Եվ դա ինչ-որ կերպ անդրադարձավ վրացահայության վրա վերաբերմունքի։ Չէ, չեմ կարծում, ես գտնում եմ, որ ամենայնդեպս Կովկասում, որտեղ բևեռացումը շատ չափազանց մեծ է, մենք կարծում ենք, որ այս փոքրիկ խնդիրները կարող են լինել Հայաստանի ու Վրաստանի միջև, խնդիրը այստեղ ավելի գլոբալ է, խնդիրը այստեղ Ամերիկայի Միացյալ Նահանգների և Ռուսաստանի շահերի այս բախումն է այս արտադրում, այնպես որ ոչ բոլոր հայ վրացական հարաբերությունները, որոնք բխում են զուտ հայերի, վրացիների, այլ ճիշտ այս երկու պետության ղեկավարներից։ Որպես հայ, ձեր կարծիքը ճիշտ է, որ ամեն ինչում Հայաստանը հաշվի առնում Մոսկվայի կարծիքը և հպատակվում է։ Ես չգիտեմ, որքանով է հաշվի առնում Հայաստանի գործն է, բայց ես կարծում եմ, որ անկախացյալ պետությունը պետք է ունենա իր քաղաքականությունը, իր քաղաքական պոստուլատները, ավելի փոքր երկրներ էլ կան, լավ կլինի ինքնուրույն զարգանա, իսկ եթե դերդ ներուժը ուժը չունի, բնականաբար սրան նրան պետք է լսի և չունենա իր, ասենք, ավտոնոմ քաղաքականությունը, որը տարբեր է նկատի ունենալով նաև ազգային խնդիրներ, դա ես որպես հայ եմ ասում, չխառնվելով Հայաստանի ներքին գործին։ Վերջին շրջանում շատ է խոսում նաև Վրաստանում Հայաստանի դեսպան Յուրի Վարդանյանին, Հայաստանի քաղաքագետներից Սերգեյ Մինասյանով փոխարինելու հարցը, հա, բանը կարծես խնդիր է առաջանում, բանը հայկական համայնքը կամ գրողները փորձել են միջամտել։ Մենք այդ հարցերին բնականաբար չենք էլ միջամտում, մենք բոլորս էլ շատ ենք սիրում Յուրի Վարդանյանին, մենք առաջին դարին նույնիսկ պաշտում էինք, սա մեր սիրելի հայն է, սա մեր ավանդավոր աշխարհահռչակ հայն է, ինչ խոսք, անգեղ լինենք, իհարկե նա քաղաքագետ չի եղել, մանավանդ դիվանագետ երբեք, ու եթե հարկ է, որ նա իր պետության ասենք, շահերը չներկայացնի, Վրաստանում մի ուրիշ չներկայացնի, դա Հայաստանի գործն է, մենք այդ հարցին երբեք մենք լրջորեն չենք մտածում և չենք կարծում, որ դա մեր գործ։ Բայց Վրաստանի իշխանությունները Սերգեյ Մինասյանի ագրամենտը չեն հաստատում, հաշվի առնելով, որ ինքը ռուսահպատակ գործի չէ։ Լավ, սա 6-րդ համաժողովն է, հավաքվեցիք, խոսեցիք, կճաշեք, ցրվեք, որն է արդյունքը։ Կարծում եմ, որ ամենայն դեպս առաջադրած խնդիրների նույնիսկ մասնակի լուծումը գոնե որոշ չափ կնպաստի այս ընդհանուր ուրեմն շարժմանը դեպի առաջ, ամենայն դեպս։ Ներեցեք, բայց եթե համաժողովը որոշում կայացնելու կամ որոշումների վրա որևէ կերպ ազդելու հնարավորություն չունի, իմաստը ո՞րն է հավաքել խոսքը։ Հնարավորին չէ, սա առաջին հերթին այս համագումարը բնական է կարողջական նպատակներ, այստեղ համազգային խնդիրները հիմնականում համազգային բնույթ տալու համար սրանք կարողջական են, սրանք ավելի շատ էմոցիոնալ խնդիրներ են բարձրացնում,
եւ ավելի շատ դրա համար, որպես առավել ընդունակ եւ առավել կարող հայերը ավելի մոտիկից ավելի մեր լուծեն համազգային խնդիրները եւ Հայաստանի իշխանությունների հետ ավելի գործնական մոտենան ռեստորացիա։ Լավ, ասացեք Վրաստանում Բեռնատոն գրական ակումբի նախագահն է, հա, բանը ինչպես են ապրում հայ գրողները, Վրաստանի իշխանությունները աջակցում են պետ պատվերով գրքերի տպագրմանը։ Մենք երբեք մեր միությունը Վրաստանի իշխանություններին չի դիմել, մեր միությունը ֆինանսավորելու համար, այս իմաստով երևի մենք միակ կազմակերպությունն ենք, Վերնատունը, ուրեմն տարեգիրքը տպագրվում է 1 տարի, հաջորդ տարին ավելի, ուրեմն աշակերտ ուսանող սրանց արդեն նոր գրական ծիլերի գրքեր, որոնք հաջորդում են։ Նու մինչև այսօր 97 տվից տպագրվել է 11 խոշոր Վերնատուն և 8 երեխաների համար տարեգիրքեր։ Մենք ինքներս ենք անում այս տարեգիրքը, հիմա արդեն վերջին 2-3 գրքերը Սփյուռքի նախարարությունը օգանավորում է, որ այդ 1 ուրեմն տարեգիրքը փոխանցում են տպագրում։ Իսկ հեղինակային գրքեր տարեկան 20-30 հեղինակային գրքեր տպագրում, Վրաստանում։ Բայց գրողների միջոցներով։ Այո, միջոցներով, ուղղակի մենք ենք միջոց գտնում, հետո էլ օգնում ենք որպես վաճառեն այդ գրքերը։ Այո, որոշ չափով գոնե ինքը կարողանա իր ծախսերը բաղել և մի քանի կոպեկել հետո մնացած գրքերն անել։ Ես որ այսի պրոբլեմ չկա, որ մենք ու մենք անդամներ, որոնք ուզում են գիրք հրադարակել սրդանք, ու դա չեն։ Մի հարցեր, հա, պանե, որպես Վրաստանում ապրող հայի, ով ապրելա նաև Սահակաշվիլի իշխանության օրոք, հետևում եք հիմա Սահակաշվիլի գործողության այդ մուտքին Ուկրաինա, և ինչպես եք գնահատում։ Ինձ թվում է, թե Սահակաշվիլին ինքն է բռնել այդ կամավոր աքսորի ճանապարհը, եթե Սահակաշվիլի ժամանակին ավելի խելոք գտնվեր, ավելի խելամիտ, ինչը նա չարեց իշխանության վերջին տարիներին, ես վախ եմ ունեցել նրա տարիներին ունել, և Վրաստանի խորհրդարանի անդամ, հետո երկար տարիներ աշխատել եմ Վրաստանի նախագահի աշխատակազմում, լավ գիտեմ Միշայլին, մենք նույնիսկ ընկերություն ենք արել, բայց վերջին տարիների նրա աշխատանքը բնականաբար շատ խոչընդոտեց իր համաշխարհային հեղինակության, իր մտածողության կերպին, ինքը ռեֆորմատոր մարդ է, շատ, բայց հետո ինքը խրվեց վենճայիճը, որը ստեղծեցին, և ինքը դարձավ այն, ինչ որ այսօր կա, մոռացավ ամեն իրատեսական բան, ընկավ այդ նույն կերպի մեջ և գնաց այն ճանապարհով, ինչին ժողովուրդը չէր ուզում, որ ինքը գնաց։ Հայաստանից տպավորություն կա, որ Սահակաշվիլիից հետո ժողովրդավարության և կոռուպցիոն երևույթների առումով Վրաստանում հետ ընթաց կա, ձեր ներսի աչքերով ինչպես է։ Գիտեք ինչ կա, երբ որ մեկը ասենք գալիս է շատ բուրըն և ամեն ինչի դեմն առնում է, ամեն պրոցեսների վրա ազդում է, լավ տպավորություն է թողնում, այդպես հերոսի կերպար է ստեղծում։ Սահակաշվիլին ոչ թե ասենք գործող այն լուրջ նստած քաղաքագետ պրեզիդենտն էր, ղեկավարն էր պետության, այլ հերոսն էր այդ ժամանակների ծնած, և հերոսի կերպարը հրաշալի նախաղաց, իսկ երբ արդեն պետք էր գար ժամանակը, որ նստված տար, նստեր, դառնալ լուրջ պետական ղեկավար, նա չկարողաց, այնա հերոսի չդարձավ քաղաքականություն, ու դրա համար էլ հիմա կարծում եմ, որ Սահակաշվիլին միշտ պետք է օգտագործել նրա, հասկանում եք, նրա բնավորության, նրա այդ որդումները, նրան պետք է լավ իմանալ, որպես նրան գնահատի, շատ դժվար է նրան բնորոշել ամեն ինչով, ասենք, միշտ բացառիկ երևույթ է, հասկանում եք, միշտ կարել նույն մեկ ժամվա ընթացքում կարելի է երկնքից իջած Մեսիա համարել, Քրիստոս, և Սատանայի կետ մի ժամ հետ, որտեղ նրա մոտ այդպես է։ Շնորհակալություն, մտակ իրացում։